հարածելուցքով կրեմներին լրացուցիչ ամրություն հաղորդում են դոնդողի միջոցով։ Այդ կերպ կրեմը ձևի երկար է պահում։ Բարյոր, այսօր առաջարկում եմ օրը սկսել քաղցրով, պատրաստելու ենք կրեմ մոկո։ Առանձնացնում ենք 3 ձվի դեղնուցը սպիտակուցից, ինձ հարկավոր է դեղնուցները։ Քիչ էր մնում մորանայի, վերցնում ենք դոնդող, ես վերցրել եմ մարանեկ ընկերության դոնդողը, դա հարկավոր է սկզբից անել, դոնդողը պետք է հասնի հասունանալ, վրան ավելացնում ենք 2 ճաշի գիթալ, 3 ճաշի գիթալ, սառը ջուր, լավ խառնում ենք և հանգիստ ենք թողնում նրան, ձվի դեղնուցներին ավելացնում ենք շաքարի փոշի, վերցրել եմ մարանեկ ընկերության շաքարի փոշի։ Հարում ենք։ Հարում ենք այնքան, մինչև զանգվածը սպիտակի։ Մյուս քայլը ջրային բաղնիկն է, վերցնում ենք կացը, լցնում ենք եռացրած ջուր, մոտ 2 սանտիմետր բարձրության։ Ջուրը պետք է թասի հատակին չհասնի։ Տեղափոխում ենք հարած դեղնուցները, ավելացնում ենք հենց նոր եփված սև սուրճ, այն պետք է դեռ տաք լինի, և եփում ենք այնքան, մինչև թանձրանա։ Ստացանք գոգլի խտություն, հենց այս պահին անջատում ենք կրակը և ավելացնում ենք դոնդողը, այն պետք է հալվի։ Սա տեղափոխում ենք սեղանին և համեմում ենք, կհամեմեմ մարանեկ ընկերության վանիլինով։ Ավելացնում ենք ամարետո, այս գործ արեցինք, այժմ մեզ հարկավոր է կաթի սերուցք, բարձր յուղայնության։ Ես վերցրել եմ 33% յուղայնության կաթի սերուցք, այն հարում ենք, ասեմ, որ սերուցքը պետք է սառը լինի, առնվազն 1 օր պետք է մնացած լինի սառնանում, սկսում ենք հարել դանդաղ արագությամբ, հետո քիչ-քիչ ավելացնում ենք, քիչ-քիչ
արագությունը բարձրացնում ենք։ Հենց սերուցքը ընդացավ։ Ձվի խառնուրդը լցնում ենք վրան։ Դու քո գործը արել ես։ Զգուշորեն տակնու վրա ենքան։ Վերջ, մնաց երկու ժամով սա ուղարկել սառնարան, որից հետո կմատուցենք վարդակների մեջ։ Կրեմ մոկկո։ Դոնդողի վրա սառը ջուր լցնել, խառնել, մի կողմ դնել, այն պետք է հասունանա։ Ձվի առանձնացրած դեղնություններին շաքարի փոշի ավելացնել, հարել, մինչև զանգվածը սպիտակի։ Խառնուրդը լցնել թասի մեջ, ջրային բաղնիքի վրա դնել։ Հենց նոր եփած լուծվող տաք սուրճ ավելացնել, խառնելով տաքացնել։ Երբ զանգվածը թանձրանա, լցնել հասունացած դոնդողը, խառնել, մինչև այն լուծվի։ Թասը դնել սեղանին, կրեմը համեմել վանիլինով, ամարետո լիքյորով, 33% յուղայնության կաթի սառը սերուցքը հարել, մինչև այն թանձրանա։ Հարած սերուցքին սուրճով զանգվածն ավելացնել, տակնու վրա անել, 2 ժամ սառեցնել, մատուցել։ Այժմ առաջարկում եմ միասին պատրաստենք սնկով նախուտեստ։ Վերցրել եմ մեծ գլխիկներով սունկ, որ լցոնեմ։ Նախ առանձնացնում ենք սնկի ոտիկները գլխիկներից։ Առանձնացնելուց հետո գլխիկները շարում ենք տապակի մեջ, խաշելու ենք։ Եթե ոտիկը դուրս չի գալիս, կարելի հատուկ գործիքով հանել։ Վերջ, ոտիկներին ավելի ուշ կանդրադառնանք։ Սա դնում ենք գազօջախին, լցնում ենք եռացրած ջուր, այնքան եռացրած ջուր ենք լցնում, որ գլխիկները կիսով չափ սուզված լինեն։ Չնայած դժվար, թե նրանք սուզվեն, նավակների նման լողում են։ Ավելացնում ենք սպիտակ անապատ գինի, մառանիկ ընկերության աղ, հատիկ սև պղպեղ ենք լցնում, մի քանի կաթիլ բուսայող։ Ծածկում ենք կափարիչով արևելցեղ և թողնում ենք շոգի խաշվի։ Այժմ անցնենք լցոնին։ Տեղադրում ենք տախտակը, կրակին ենք դնում տապակը, մի քանի կաթիլ բուսայուղ ենք լցնում և տապակում ենք բեկոն։
բեկոնի շերտերը երկու կողմից տապակում ենք։ Որից հետո կհանենք և համեմված բուսայղով կտապակենք գլուխսող։ Գլուխսողը կկտրատեմ մանր։ Սովորության համաձայն սոխը անմիջապես կհամեմեմ։ Կհամեմեմ մառանի կնկելության, սոդայով, աղով և շաքարավազով։ Մանր կտրատում և ավելացնում ենք կես գազար։ Հերթը ասապ ագարիկոնի ոտիկներին։ Սրանք էլ ենք մանր կտրատում և ավելացնում ենք տապակող մթերքին։ Մյուս բաղադրիչը բեկոնի շերտերն են, որոնք մենք նախորոք տապակել ենք, սրանք էլ մանր կտրատում և ավելացնում ենք։ Սունկը արդեն բավականաչափ եփվել է։ Քամում ենք։ Դատարկում ենք տապակը,
ինձ դեռ այս տապակը պետք է։ Այս տապակվող բաղադրիչներին ավելացնում եմ սպիտակ կիսաանապակ գինի։ Համեմում ենք մառանիկ ընկերության աղացած սև պղպեղով։ Չորացրած օրեգանոյով։ Եվ սամիթով։ Բանի դենք երում։ Վերցրել եմ հալվող պանիր։ Կքերեմ մեծ անցքերով։ Դրա փոխում ենք խճողակը ապակյա թասիկի մեջ։ Ավելացնում ենք պանիրը։ Լավ խառնելուց հետո կավելացնեմ նաև թթվասեր։ Տապակը վերադարձնում ենք հետ կրակին, մի կտոր կարակ ենք դնում, և սնկերը վերադարձնում ենք տապակ։ Նախքան տապակը դնել է, հարկավոր է լցոնել, մոռացել էին։ Թթվասերը հիմա կավելացնենք խճողակին։ Մի տեսակ մտքերի մեջ է ընկել։ Դու քո գործը արեցիր, ազատ ես, ավել կհանդտեսենք։ Շատ համար է։ Լցոնում ենք։ Եվ ուղարկում տապակ։ Տեսակ շատ ստացվեց։ Այսպես լավ։ Բաց թող։ Բաց թող։ Ծածկում ենք կափարիչով, թողնում ենք միջև կարմրի սունկը և մատուցում ենք մարոլի տերևների վրա։ Սնկով նախուտես։ Խոշոր սնկերի ոտիկները պոկել, գլխիկները դնել խոր տապակի մեջ, եռացրած ջուր և սպիտակ գինի լցնել, աղանել, հատիկ սև պղպեղ և բուսայուղ ավելացնել, ծածկել, եփել։ Լցոնի համար բուսայուղով բեկոնի շերտերը տապակել, հանել տապակից, նույն յուղով սոխերած անել, համեմել շաքարավազով, սոդայով, աղով, սոխերածին մանր կտրատած գազար ավելացնել, լցնել ագարիկոնի կտրատած ոտիկները, ավելացնել մանր կտրատած բեկոնի շերտերը, սպիտակ կիսաանապակ գինի լցնել, համեմել սև պղպեղով, չորացրած օրեգանոյով և սամիթով։ Լցոնը կրակից վերցնել, քերած պանիր և թթվասեր ավելացնել, խառնել։
Սնկերը քամել, լցոնել խճողակով, տապակի մեջ կարաքալեցնել, դնել լցոնած սնկերը, ծածկել, մարմանդ կրակով եփել, մինչև տակից կարմրեն, մատուցել մարոլի տերևների վրա։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի փապկամիս, սունկ, ձու և ընտրյալ հատիկ, համեգախնեք դե իհարկե մարանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։